Նորօրյա երկի եւ հին ստեղծագործությունների համեմատական բնութագրերով այսօր երկահանների երկու սերնդի ներկայացուցիչներ Սասուն Պասկևիչյանն ու Վահրամ Պետրոսյանն են հանդիպել լրագրողներին։ Ինչ կենթանի գուզերին է շանսադա Գերթաու կամատի ցաներ բերիտա Նապաստակը արյուցի դեմ համարցա Կռիվ է սկսել Շատ են ուզում, որ լինեն ոչ միայն թուրքական էլեմենտներ, այլ նաև շատ ուրիշ ազգերից էլեմենտներ իմ երգերի մեջ։ Կոմպոզիտոր կարող է թույլ տալ իրեն կոչել չէ, որ երգեր է գրում, միայն թե այնպիսին, ինչպիսին լսում է ու ամենավատը՝ քարոզում։ Ակլորա քարոշի վերարկու հակա ամբիոնը ելը Ես սիրում եմ ադրբեջանական երաժշտություն, նշանակում է իմ էության մեջ կա որոշ բան ադրբեջանական երաժշտությունից եւ իմ բոլոր ընկերները, ես չունեմ այդպես ընկեր, ով չի սիրում ադրբեջանական երաժշտություն, նշանակում է իմ ընկերների էության մեջ կա ադրբեջանական երաժշտությունը։ Ինչն է վատ գնա Երևան, Երևան գնալու եմ, հիմնական Երևանում մնալու եմ երկի մեջ, ի՞նչ է քեզ զուտ գալիս։ Դեբիլ ժան լավն է։ Իմանեն իմաստուն կարծում է իրան։ Դա ամբարոյականություն է։ Դա ամբարոյականություն է։ Դա ամբարոյականություն է։ Մեծ մարդիկը հեռու են կանգնած ասպարեզը համբակներ ունեն թողած Դա ամբարոյականություն է Աշխատած է ծայոր ճարտը Yedinansi Türkiye, adem destar yakima, yedini kafel canlidi, bunu batar. Adem destar yakima, yedini kafel canlidi, bunu batar. Hayatını çabalar, şun hayatın mahvolaşe. Kehler yanır gidiyor gözde Dilini sahben can dilini Kıvok atar Kehler yanır gidiyor gözde Dilini sahben can dilini Kıvok atar Paşam paha verdi Kenaryan el haza geldi Zarge şaktin haret geldi Dilini sahben can dilini Kıvok atar Zarge şaktin haret geldi Dilini sahben can dilini Kıvok atar Hayat başın derin hava Kepin daş bakmara Gece artar data bora Dinilik ah ben can dinilik Kavuk atar Gece artar data bora Dinilik ah ben can dinilik Kavuk atar Come on.